Ești pătrățate, am boc ceste. Vă înțeleg. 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 Vă Սկով, սաղմոն վիլինգտոնը պատրաստում, նոր աչքս գցեցի անուն ունի դումիասա, սաղմոնը կանաչեղենով, սպանախով, մանդակով, լիլիթ ճան մնացածը դու պատմի։ Հա, ուրեմն մեզ պետք է սաղմոն, օրիգինալ ռեցեպտով սպանախ են դնում մեջը, բայց ես նաև մանդակ եմ ավելացնում, ով սիրում է կարող եք մենակ մանդակով կամ մենակ սպանախով անեք, նաև կարող եք մանդակը խաշում ենք, տապակում ենք, կարող եք նաև եթե սոխ սիրում եք, սոխարածել անել, բայց մենք այսօր սոխ չենք տնելու։ Մի քիչ բուսայուղ արեցի, մի քիչ բուսայուղ, արդեն եփած սպանախը մեջը մանդակը, որով ինքը որ ջրոտ չլինի, որով որ եփելու ենք puff pastry-ի մեջ, շերտավոր որ ջուր դուրս չտա։ Սա մանդակը տապակելուց հետո աղ պղպեղ ենք անում ու ավելացնելու ենք cream cheese, սերուցքային պանիրը, մի քիչ, այնքան որ ինքը որ իրար հա, ու մի քիչ որ creamy դառնա։ Ուզես ես խառնեմ ու շարունակություն, դու լավ ես խառնում, ես էլ այդ ընթացքում ձուկը կանեմ, ձուկը կարող եք կամ ընդհանուր մի մեծ անեք, եթե ուզում եք հյուրասիրություն շատ չեք ուզում ջանջալ լինի, մի մեծ կտոր կարող եք անել, արդեն հետո ուտելիս կարող եք կտրել, այսօր ուզում եմ ինդիվիդուալ առանձին առանձին անել, տենց էլ աշխատում եմ, ջանջալ եք ուզում անեք, հիմա ես ձուկը կտրեմ, դու ձուկը հանգամանով, այսքանն էլ ավելացնեմ, որ դրել դրելես, հա, եթե էլի ապետ կարող ենք էլի ավելացնել, չէ, հավակի որ արդեն դրել էիր սենյական ջերմաստիճանի էիր բերել, ապսոս չի չօգտագործենք։ Կարող եք սենց փոքր փոքր։ Ինչ լավ մեծ հավեսին ֆիլե։ Շատ հեշտ է ու շատ համեղա տաք թե սառ է, եթե հյուրասիրություն ունենք, շատ արագ, ըհը, պատրաստվում է, ու երբ որ պատրաստենք, հետո կտեսնեք, տեսքն էլ է մի քիչ ավելի տոնական է լինում։ Դա տոներն է մոտենում են։ Նոր տարվա սաղմոնը այս ձևով կպատրաստեք։ Ընթացքում է չեք մոռանում գինուց կում եք անում, Լիլիթը հիմա շատ զբաղված է, խառն է, առիթից օգտվում եմ, ես առիթից օգտվում եմ, կենացը։ Որտեղ ես իմ գործը վերջացրել եմ, սպասում եմ հաջորդ հրամանին։ Եթե վերջացրել ես, ես քեզ գործի կդնեմ, ուզում եմ լավ աղ ու սև պղպեղ անես, որ լավ համեմենք ձուկը։ Լավ աղ ու սև պղպեղը արեց, ձերով եմ անելու, ներով։ Չէ, ես էլ եմ ես ու ձուկը իրար պետք հասկաս։ Սիրում շնորքով ու ձուկը աղ սիրում ա, չէ, ասել ա։ Սիրում ա կտանք։ Լիլես բոլորը ուզում ես անենք, հյուրեր ունես փաստորեն։ Դե մենք սոված մարդիկ ենք։ Սոված մարդիկ ենք։ Լավ ուտելիքի համը իմացող մարդիկ են, ոչ թե ամեն ինչը, ու ամեն ինչը նենց հավեսով անում, նկարագրում, պատմում, ինչը ոնց կպատրաստեք ուտում։ Ես կարծում եմ, որ ուտելը հսարքելուց, կապ չունի, կարող է ամենայն պարզ հաց ու պանիր, բայց եթե սենց հոգով ես անում, սեր ես դնում, չէ՞ մեջը, այն որ ուզում եմ ամենայն հասնել։ Ես ուտել սիրում եմ, բայց սիրում եմ վայելել, ասենք թե ինչ-թե կարող է ամենաաշխարհի ամենաֆենսի ուտելիքը լինի, բայց համով չունի, բայց այն որ սենց վայելելով, համը զգալով, սիրով հոգով ես անում, արդեն շատ համով ա լինում։ Մեր Լիլիթը էլ չի հուզվում, բացվելա, լավ նկարագրում ա, ապրի Լիլիթը։ Տեսար, ասում էի հուզվելու բան չկա։ Դու էլ էդ ընթացքում, ինչ ես անում, պատմի։ Շերտավոր խմոր ունես։ Շատ հալելա, լավ կլինի մի քիչ որ սառնա լինում, ավելի հեշտ է աշխատելը, բայց կապ չունի։ Աշխատողին դա էլ չի խանգարի, Լիլիթ ջան, դու պատմի, պատմի։ Ու ինձ է սպասում, հա՞։ Չէ, չէ, դու հանգրիս։ Ձուկը մենակ աղ ու պղպեղ, չէ, պարզում հասարակ, ավել պակաս ոչ մի բան պետք չի։ Չէ, կանաչին կա, խմորը կա։ Հա, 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 հա
մղբեղել ես։ Տեսակ ոնց որ սկսեցի ուզում։ Լավա, շատ լավ։ Դու գալիս ես։ Հիմա ինչ ենք անում։ Սալմոնը վերցնում ենք, արդեն համեմած պատրաստի։ Գիտես, երևի այսպես անենք, ես մի քիչ մեծ եմ սալմոնը։ Այդ մի քիչ ես կոմբերենք, որ բոլորը տեսնեն սալմոնին ինչ է սա։ Սալմոնը դնում ենք, հետո ես քեզ մի հատ թեյ գտալ տամ։ Դուր։ Կարո՞ղ ես մի փոքր այս մեր կանաչուց դնես։ Լավա, շատ լավա։ Ես ձերքերով եմ աշխատում։ Աշխատիր ձերքերով։ Վերցա մեջից։ Գիտես, ամեն ինչ։ Հանգիստ է։ Քո համար չենք աշխատի։ Ինչի՞ ձերքերով, չէ՞ ամենաճիշտ աշխատել ուտելիքի հետ ձերքերովնա։ Եթե ժամանակ չունեք այս սպանախից սարքելու, նաև կարող եք պատրաստի բեյզլ պեստո էլ անել, եթե ուզում եք արագ լինի կամ։ Ունեք ժամանակ։ Սա դե սարքելն չա։ Հա, էսենց անում ենք, հետո խմորը վրա ես բերում։ Հալվելա, բայց ոչինչ, ոչինչ։ Փոքր չէ, ու մենք իջ են փոքր կտրեցինք, բայց it's okay։ Էսենց իրար վրա ենք բերում եւ երկու կողքերից իրան ծալում ենք։ Օ, okay։ Հետո պտտում ես հակառակ կողմը։ Հետո իրան պտտելու ենք հակառակ կողմը ու սուր դանակով գծիկներս քաշում։ Մի քանի տեղի քիչ բացում ես, խեղենցն են, խազերս։ Հա, սենց խազում եք այսպես ասած։ Երբ որ եփվում է, ինքը այս կուբիկները ոնց խաֆա լինում ու շատ սիրուն տեսք ունենում։ Հա, բարձա, բարձ։ Լինում է սալմոն Wellington։ Wellington։ Էս որտեղի մաղադրատոմսա։ Երևի ասենք շատ չէ, անգլիական Wellington։ Կորոշեն։ Կամ ֆրանսիական։ Ֆրանսիականը Wellington չէր լինի։ Ավելի անգլիական է հնչում։ Դե լավ, ինչ կա, իգա հետ չկարևոր չէ, այստեղ են ասել։ Ունի նույնը անում են beef-ով, տավարի մսով, եւ ինքը գիտեմ հայերը շատ չեն սիրում, որտեւ տավարի մսը չի հասցնում էփվի, մեջը լրիվ կարմիր է մնում։ Բայց իրանք սիրում են երևի տենց կարմիր մսը։ Հայերը չեն սիրում կարմիր մսը։ Ես թվում ուտել եք քան օգտակար բան չի, ընդհանրապես կարմիր միսը արյունը։ Ես օրինակ ստեյքը սիրում եմ գիսահում։ Հա։ Ձուկն եմ սիրում։ Գիսահում լինի, հա։ Ձուկը որ եփում եմ, սուշիի պես է սիրում լինի։ Հա։ Սուշիի պես։ Որով եթե սալմոնը շատ է սեփում, ինքը չորանում է։ Ես ընդամենը 10 րոպե եմ եփում ձուկը։ Իս 10 րոպե է սեփելու է։ Չէ, էսի քանի որ puff pastry կա, սա 20 րոպե 400-ի տակ, կեփենք ոչ էլ արդեն ոսկեզոծ է դառնում, puff է լինում, արդեն պատրաստ է։ Բայց սովորաբար սալմոնը որ սարքում եմ, ընդամենը 10 րոպե է, որ Եթե դուք եք սարքելու, ինպես չլինեք, մի քիչ խմորը ավելի շատ կսարացնեք, որ ավելի հեշտ լինի, եւ հետո puff pastry-ն, որ կարակով է, ինչքան սառը լինի, այնքան ինքը շատ բարձանում է, puff-ը լինում։ Ճիշտ է։ Բայց քանի որ մենք լավ էլ անում ենք, հանգիստ առանցենք։ Ինչ էս ամբողջ օրը խոսքով գինով ենք ես ասել։ Մի անգամից տապակի վրա կտեղափոխենք, որ ավելի չգոնանա։ Շատ արագ մի րոպե ֆրիզերը կտանեմ, որ մտածում եմ սարացնես նոր դեմ, հա։ Մի վարկյան կբան լինի, բայց հիմա ցույց կտանք, թե ինչ ենք անելու։ Ձուն ուղակի կտրեցինք արդեն։ Ձևի հասարակ ձուն հարում ենք ու հասարակ ձուկը վերցնենք, հատուկ ձևով լավ չի։ Այսպես, ու դեռ մենք ջերմոցը 400 աստիճանի տակ։ Այսինքն 200 աստիճան ցեքսուս։ 20 րոպե, դուք արդեն կտեսնեք, եթե խաչապուրի խմորը ուռում է, արդեն լավ ոսկեգույն գույնի առնում, ոսկեգույնը լավ ասեցի իր ժամանակ։ Հա, ու ձուկը հումել ենք ուտում, սա նենց չի որ ձուկը հումա մնում, ընթացքում արդեն կտեսնենք։ Սաշանը։ Շատ ենք սպես պետքա խմորը։ Ահա։ Այսպես մնացածներ արդեն հետո։ Մի հատ էլ առանց մեզ պատվեր եկավ առանց կանաչու է պատրաստել մեր օպերատորը այդքան ընդհանրապես կանաչի ասեր չի։ Ուքի շատ ծուտ իմը առանց կանաչի։ Դու մենակ ասա ինչի մեջ դնեմ։ Հաստոր ես խմորները եկել են Trader Joe-ից։ Հա, դեմ եկել են։ Գնանք հավաքենք։ Սեզոնային են վաճառում։ Սեզոնային։ Շերտավոր խմորները կարաքով Trader Joe-ում։ Քրիսմասին ալինում ու այս Thanksgiving-ի շրջանում։ Ու վերջ, վերջանում։
Ինչու՞ դնենք սառնարան։ Էլպես չի, չէ՞։ Եսը տուփը ծալեցի։ Դես հայավարի մտածեցի։ Հայավարի քիչ չունենք։ Ճիշտ ասեմ, երկու տուփ, 4 ռոլ խմոր էր վերցրել։ Մտածի կամ քիչ չունենք, ասես լավ որ քչություն անեն։ Վերցրա հայուկ ջան։ Բոլ ամեն ինչից առել պատրաստվել ես։ Ձուկը սառնարան, սպանախոլ։ Հիտո հանգամանում։ Բարվար լանչ է, ճաշտկուն է։ Բարը դպրոս չունենք, ուրախություն ենք, լանչ տնել չկա։ Լիլիթը 6:30-ից արթնանում է առավոտյան, մեծ աղջիկը չէ, մսեղեն է սիրում, վերագենում գրիլ վառում է, երեխու լանչի է, միսը ինչ որ սիրում է։ Թուփ չի շարժվում, մութ, ես գրիլը։ Գրիլը միացնես սմախորովածանել, որ տակ-տակ երեխուն լանչ տնի։ Իմացաք, մանա, յուրահատուկ տեսակ է մամային։ Բոլոր մամաներն էլ։ Բայց ես ժամը 6:30-ից չեմ արթնանա, գրիլը չեմ վառի։ Ավելի շուտ միած փինատ բաթրով սանդվիչ կկսեմ։ Հետո լավ, ամբաստիկս էլ փինատ բաթրը աշացիում։ Հետո գալիս ես փինատ բաթրով սանդվիչ։ Տեսեք, խորովածից հետո։ Տեսեք։ Սպասենք, նստենք թախտին, սպասենք բաթին։ 20 րոպե։ Ասելա 20 րոպե։ Սպասեք, դիմացեք։ Էս ինչով են մատուցում։ Ճիշտն ասած, ես հենց այս կմատուցեի, որով համ բանջարեղենը կա, համ էլ կարա բանջարեղենը կա, ջուկը կա։ Գրիլդ ասպարագուս անեի, կողքը, գամբրիկով, հա, ծնեբեկ կամ ասենք կարտոֆիլ ինչ որ, այտենց թեթև բա, բայց հա, որը մտածում ես հացը կա, շերտավոր խմորը, ձուկը կա, մսեղեն ասենք, բանջարեղենը կա, պատրաստի ճաշը, շատ լավ այդիա է, ես չի մտածել, որ շատ լավ է։ Ու շատ սիրում է, ես տենց առիթներին, որ շատ հյուրեր ես ունենում, ուզում ես մի տարբեր մի բան, այդ մեծը անում ես, ասենք երկու հատ մեծը անես, շատ համ տեսքը սիրում մատուցելու, ու կարաս նախորոք անես, որ թեկուզ գոլ անում է, էլի ինքը շատ համով է լինում, ոնց որ խաչապուրին ու չէ, նույնիսկ ասենք մի օր երկու օր հետո էլ ինքը սառնանում է, տենց լավ մնում է, հետաքրքիր է, կփորձենք, կտեսնենք, ձեզ էլ կպատմենք։ Օքեյ, ալ երկու րոպե նստի, ոտքերդ հանգստանան, ինչ եկել ենք, այս աղջիկը ոտքի վրա է։ Եկեք։ Ինչ էլ մարդենք։ Ձեզ էլ փոխվա։ Ահա, փոխվեց։ Ինչ հանգստ է, չէ՞, երեխեքի ձայնը ընդհանրապես չի գալիս։ Արի։ Արի, եկեք։ Արի, կանաս գաս։ Եվի պապան ասելա չխանգարեք։ Չէ, չեն խանգարում, երեխեքը ընդհակ առակը։ Ես էլ եմ ասում, մեկ-մեկ որ երեխեքը չկանգով քսչեն խոհանոցում, ես էլ մի քիչ, ոնց որ հուզված եմ կամ ինչ որ մի բանից միապայնացած եմ ու նկարահանում ենք, ոնց որ մենակ լինեմ։ Հենց երեխեքը գասին, ոնց որ ես մտնում եմ իմ այդ comfort zone-ը, հա։ Ոնց որ ամեն ինչ տեղն է ընկնում։ Մանավանդ որ Սոֆին է գալիս, ինքը որ սենց սկսում է խորժակով, սենց մի բանի սենց երա տալիս, համը փորձում է, կարամ փորձեմ աղը տեղնա կամ ինչ որ մի բան։ Ո՞նց գացի ինչ լավ ամիսով ամեն ինչի, ոնց որ համ ձևը գիտեն, համ ոնց որ համը գիտեն, մի քիչ քաղցրա, ու ճիշտ ասես, մի քիչ ինքը բացի քաղցրակերը, ես բաղադրատոմսի մեջ իմիջալը սրանից առաջ գազարով տորթ ենք նկարել, մենք հիմա այդ մասին ենք խոսում։ Բաղադրատոմսի մեջ տենց կգրեմ, որ մի քիչ քաղցրը պակաս դրեք, որտեղ Սիմանը ասեց քաղցրա։ Ճիշտ է։ Հա, քաղցրը դեր, բայց լավն էր, համով էր կարևորը։ Երեխեքի կենաց չխմենք, լավ։ Մի անգամից խմեցիր, սպասի, ես կլինեմ գինի լցող տիկինը։ Լավ չէ։ Մենք չէ քեզ էլ ավելացնենք։ Ինձ էլ ավելացնենք։ Ինչ է չէ։ Ձևերը սկմեք, ինձ ու շիշ պատտում։ Երեխեքի կենացը, բոլոր երեխեքի կենացը։ Բոլոր երեխեքի կենացը, հաղարողջ լինեն, ամենակարևորը։ Մեր երջանկությունը, երբ որ ճնող ես արմ, արդեն քո ամեն ինչը իրանք են, իրանց համար ապրում ենք, իրանց համար ինչ անում ենք, ինչ լավ ենք անց, ինչ լավ ասում ենք, ինչ անում ենք ձեր համար ենք անում, չենք հասկանում։ Այո, հաղարողջ լինեն բոլոր երեխեքը։ Այո, cheers, cheers.
Ակտակ, օհա։ Նայ մի հատ հյութ էլ դուրս չի տվել, ճիշտ ես ասում։ Ինձ թվում էր այդ ձկան հյութերը դուրս ա տալ, շատ սիրուն, հա։ Ապրես։ Մի քիչ սարի համտեսենք, հա։ Ու ինչ լավ է, որ խմորը բարակ էր, տես, խմորի որակը կապ ունի, եթե հաստ խմոր վերցնեք, մի հատ գրտնակեք, թող բացվի, բարակի մեջ սիրուն ավելի ճիշտ կլինի։ Քո համար էլ արդեն պատրաստ է, օպերատոր ջան, կարող ես ֆոտոները նկարել, լուսա նկարել։ Ինչ ես անելու։ Կարող այսօր գիշեր եմ տաշ։ Չէ, այսօր գիշերը ավելի լավ դու հանգստանաս, առավոտից ոտքի ես։ Չէ, ես երկար նստեմ, որ վիճան միատեսնեմ ոնց է, բան դիքը լևան կանելու, չէ։ Դու գիտես ինչ անես։ Ես պատ Instagram-ըս տեղադրեմ, որ մարդիկ տեղյակ լինեն, ինչ ա կատարվել այսօր իմ կյանքում։ Ես ամեն ինչ կիսում եմ։ Social media-ից off է եղել, բայց Okay, ու մի օր էլ հանգստացի։ Ինչ հանգստացի, այս ամբողջը ոտքի վրա էր ամբողջը։ Այդ ձկի իմոջին եմ մանգար։ Ստորի չես արել, դեր սովորացնեմ։ Այդ էլ առանցին դասընթաց։ Ամբողջա դասընթացներ եմ անցկացնում, ինչպես Instagram-ում ստորի տեղադրել, դիմեք հղումներում, չէ, կոմենտներում, եթե կարիք ունեք սովորելու, ինչպես այն ուրում ասեցի copy paste անել կսովորացնեմ։ Okay, գնա Instagram։ Օպերատորին լավ ենք նայում։ Այս առանց կանաչին իրանը։ Հա, որն է։ Այս մեջտեղինը։ Օկեյ։ Մենք հիմա ինքը գործ աշխատում ենք։ Հա, իր աշխատանքային ժամանակին։ Հիմա մենք ուտում ենք ինքը նայում, հա, հետո ինքը կհամտեսի։ Ոնց տոք է բացալիլ։ Ինձ թվաց էս քան խոսացինք չաչանակություն ունեցինք։ Ինձ թվաց սարած կլինի։ Հələ փորձի։ Հիմա չի կարող փորձի։ Հա, պետք է փորձես։ Ես երևի մենք երկուսով համեցի։ Համեցա։ Այ գիտես, ինձ ես ապսե չեմ ուզում։ Դու գիտես, արդեն որ ես ուտում եմ, ինձ համար ապսե պատարակը, այնտեղ բան գոյություն չունի։ Կարևոր ուտելիք լինի։ Կարևոր ուտելիք լինի, ինձ թվում է որ կիտրոն չես, մենք ուզում ես ճաս վրա ճզնեմ։ Այդքանն է, ես ձեռքով եմ ուտում։ Նա բարձացավ ձկան վրա ճզնեմ։ Ձեր գիտես ես ձեռքով եմ, չէ՞ ճզնում։ Ես էլ եմ տենց։ Ես ինձ դանակն է վերցնում եմ, հետո ինձ քերում եմ, լավ, ինձ ջուս։ Ես չեմ սիրում այդպես գadgets-ներ, ամուսինս որ շատ ասում են ամեն գործիքն է, ես նույնիսկ այդ mandolin slicer-ը ունեմ, բայց չեմ օգտագործում։ Ես դա հետո լավ քանդի բա։ Ես համար եմ այդ օգտագործում։ Ես դա ինձ ձեռով թք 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 կտրտում եմ։ Մոդացեց որ պետք լինի mandolin-ի կտրող դամ ծնուկսերի։ Հա, դուք ինձ մի հատ բան կանես։ Ես որ ինչքան խոսացինք ես ու Լիլիթը։ Ոնց որ լիքը բան ունենք ասելու։ Հազար տարի է որ չենք տեսել։ Երևի ուտենք։ Ուտենք, գնացինք։ Երեք օր 4 օր։ Հաց ձուկ կանաչի։ Համով։ Համով է, չէ՞։ Ահա, աղը քիչ եմ արել։ Չէ։ Չէ։ Այդինքն լավ է։ Ճիշտ ասեմ։ Ոնց որ աղը մի քիչ-քիչ եմ բռնացրել, բայց ընդհանուր շատ համով է։ Շատ ջուսի է։ Ձուկ կանաչի, չէ՞։ Երեք ու 4 կես։ Ապրես։ Քեզել շատ ուրախ եմ ծանոթության համար։ Նմանապես վերջապես հանդիպեցինք։ Նմանապես վերջապես հանդիպեցինք։ Instagram-ով հետևեցինք, հետևեցինք, վերջը հանդիպեցինք։ Ու շատ ուրախ եմ, շատ ոնց որ լիացած եմ համել Երջանիկ եմ, որ ես տեսակ մարդիկ կան, ու ինձ թվում է, որ ասում են յուրահատուկ, յուրօրինակ քիչ հանդիպող, ասում եմ կանաց կարմիր գրքում պետքա գրեն այս տեսակ կանաց, որտեղ վերացող տեսակ, վերացող չէ, հազվադեպ հանդիպող տեսակ է, համաձայնվեք ու վստահեմ, որ
Համաձայն եք։ Առողջ ես, ողջունես երեխաներիդ, ամուսնուդ, ընտանիքիս գլխից անպակաս։ Այո։ Լավ եղեք։ Մերսի։ Գնացինք։ Բայց ուր գնացինք։ Ուտում ենք ու գնում ենք դեպի պայծառ ապագա։ Օքե, այնուհետև հանգիստ մարդ բարի տնավարի, ուտենք, վերջացնենք ու իրոք գնացինք։ Բաղադրատոմս չենք գրելու, պատրաստման եղանակը հեշտ էր, հասարակ էր, տեսակ արդեն, հարցեր լինեն, գրեք, կպատասխանենք։ Չեն լինի, չեն պատասխանենք, ինչ ենք, գնացինք։ Տորտը հավիսով կերան, ինչ համով եք սարքիր է գազարով տորտը, շատ համով եք, շատ շատ, ամենա համով գազարով տորտն ես, ինձ համով չէ եք էր, լա, ապրեք, եկ եք ձուկ ենք ուտով, ձուկ պարտիա, իչ պարտիա, ապտեները բերեր եխեքի, ինել եմ ստեմ դնում,